արծու պատասխան, ամեն մի արծունի մեկ պատասխան, ժամանակ չունենալու պատճառով, քանի որ արծեր էին տեղի ունեցել եւ այլ երևույթներ, այս ֆիլմը մի քիչ ուշացրեցի այս արծերի պատասխանները. Այժմ ասենք դրան, ինչպես համախմբել, արծնում են թե ինչպես համախմբել. Եթե 10 մարդուց 10-ին էլ չեք ճանաչում, կամ ճանաչում եք, եւ նա ժամանակին ծախվել է, ծախվող է եւ այլն, ապա այդտեղ հնարավոր չէ ոչ մի համախմբում կատարել. 30 տարիների ընթացքում թալանված, խեղաթյուրված եւ մի մասը սպանված ու անարգված երկրում հնարավոր չէ համախմբել, քանի որ նրանք արդեն փչացած են տարբեր ձևերով. Եթե դուք փորձեք ինչ-որ մի 100 հոգի համախմբել, որով կարողանաք ինչ-որ բան կատարել, ապա այդ 100-ի մեջ անպայման 10-ը մինիմում կգտնվեն, որոնք ձեզ հետ չեն համաձայնի, մյուս 10-ը արդեն այլ տեղեր բազմերանության պատճառով այդ ամենը կհայտարարեն, իսկ մի մասը դրանց նույնպես կդավաճանեն. Դրա համար տեսնելով Հայաստանում այսօր ինչ է կատարում և սկսած 91 թվականներից անդադար հետևելով այդ ամենին, հնարավոր չէ այդ ամենը կատարել. Դրա համար կար միայն վերջին հնարավորությունը, որ արցախյան այս պատերազմից արդեն զենք զինամթերք ունեցող զինվորների մի մասը պետք է վերադառնար Հայաստան և կատարեր մորթը. Եթե դա չի կատարվել, ոչ մի համախմբում հնարավոր չի կատարել. Մի մասը վախեցած են, մի մասն էլ դա արդեն սովորություն են դարձրել, որ պետք է անպայման ծառայեն որևէ մեկին, կամ դա իրենց, ինչպես ռուսական այս խոսքն է ասում, պադլո չէ, այս քայլին գնալը, պետք է անպայման գնան ծակվեն իրենց ղեկավարներին. Եվ այդպիսով ոչինչ էլ չի ստացվի. Դրա համար միակ այդ շանսը, միակ այդ հնարավորությունը, որ զինյալ գոնե մի 50 հոգեանոց հայերից անվախներ մտնեին և կատարեին ջարդը, սկսած Լևոն, Ռոբերտ, Սերժ, Նիկոլ և դրանց այդ բոլոր խամբաջիկները, սկսած մի 15,000 մարդ արյունահեղություն տեղի ունենար, այդ դեպքում կմաքրվեր, մի մասն էլ կվախենար. Բայց այժմ, թե Հայաստանում ինչ է կատարվում, դա ավելի վատ է, քան 1915 թվականին կատարվածը. Ձեր հարցի պատասխանը ինչպես համախմբել, նաև այստեղ երկրորդ կետն է, հայ աստվածները հայ հողում ծնվածների մի մասին սատկեցնում էին ցեղով համդերց. Եթե որևէ մի վատ բան էր կատարում, ապա այդ ցեղը ուրեմն կեղտոտ էր, նրանց ցեղով համդերց ոչնչացնում էին. Բայց Հայաստանում և պետական գողությունն է խրախուսում, և մարդ սպանելն է խրախուսում, մարդ սպանելը խրախուսում է, և բոլոր տեսակի կեղտոտ գործերը բարձի նորմալ մարդ լինելը, ինչի մասին է խոսքը. Եթե 30 տարի անդադ այդ երկաթը ծռել և իջեցրել, հասցրել են գետնին, այդ երկաթը ինչպես եք ցանկանում նորից ծռել և կանգնեցնել? Հայ աստվածները գիր ու գիտելիք չէին տալիս ամեն մեկին, քանի որ գիտեին, որ տականքներ են, և այդ տականքներին այլ նպատակներով էին օգտագործում. Իսկ Հայաստանում կրկնություն է այս ամենը դուրս գալու, բայց ասեմ, ոչ ոք հաշվի չառավ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը Իսրայելի այդ Սուրբ գրքի վրա է կատարում Հայաստանի որպես նախագահ իր ընտրությունը. Ոչ ոք չասեց, ինչ գործ ունի այդ գիրքը, երբ որ Հայաստանում քրիստոնեությունն է. Ճիշտ է, ես ոչ մի կրոնի
Tarapes krona ինձ համար անընդունելի է, ոչ թե աթեիստ եմ, այլ անընդունելի է այդ ամենը, գիտական ձևով կարող եմ հիմնավորել, որը դա գաղտնիք է, բայց կրոնը դա խաբեության ձև է, և եթե Հայաստանը 1700 տարի ընդունել էր այդ կրոնը, ուրեմն Լևոնը պետք է այդ աստվածաշնչի վրա կատարեր իր երդումը, նույնը Ռոբերտ Քոչարյանը. Եվ այսպիսով Հայաստանում դրված բոլոր ղեկավարները ոչ հայեր, հայկական անուն ազգանունով, մի մասն էլ կասեք նրա մայրը հայ է. Սերժի կինն էլ էր հայ, բայց Սերժը հայ չէ. Նույնը Ռոբերտը և կինը, նրանք հայ չեն. Նույնը Լևոնը, մայրը հայ է, բայց ինքը ծնված է Թուրքից. Կինը ջհուդ. Եվ այսպիսով կամ Նիկոլի կինը ջհուդ. Նիկոլի ինքնությունը այդպես էլ հայտնի չէ, թե ով է. Ինչ էիք ցանկանում այդ անասուններից, որ նրանք չկատարեցին? Նրանք կատարեցին ավելի սարսափելի քայլեր, քան 15 թվականներ, ցուրտ ու մութ տարիներ. Նրանք կատարեցին Արցախում դավադրություն, հերոսներին հետևից խփելով, չվերցրեցին Կուր Արաքսյան մեր մասը, իսկ այսօր Ալևը հակառակն է պահանջում, նույնիսկ Երևանն ու Զանգեզուրն է պահանջում. Այդ մասին նաև կխոսենք. Եվ հիմա ինչպես պետք է համախմբվել այն մասայի շուրջը, որը ինքը դարձել է ստրուկ, ոչինչ չունի, և եթե չկա այդտեղ գումար, որով կարողանան մարդիկ համախմբվել զենք, զինամթերք և այլն, ոչնչացնեն ոսոխին ներսի և կառուցեն երկիրը, ապա ինչպես եք ցանկանում կառուցել երկիրը? Լավ, ձեզ տվել են մի մեծ տարածություն, Մոնղոլիայի չափ տարածություն, եթե գումար չկա, սարքավորումներ չկա, ինչպես եք այնտեղ ինչ-որ բան կառուցելու? Այսինքն 30 տարի քնել, և այսօր այն վերջի պահին, որ տան սյուները ընկնում են, տունը փուլ է գալիս արդեն, երբ որ այդ սյուները և տան ամրությունները վաղուց էին գողացվել, տարվել, և վերջին պահին, փլվելու պահին, նոր հիշում եք, որ պետք է համախմբել, պետք է կատարել ինչ-որ մի քայլ. Նաև այն հարցին, Հայաստանում չեմ տեսնում ոչ ոքի, ինչ-որ բոլորն էլ ունեն խարդախություններ ինչ-որ մարդկանց հետ, բայց կան մի քանի մաքուրներ, որոնց թե արդեն տարիքը, թե ֆիզիկականը և թե նրանց կողմը համախմբվել, Հայաստանում չեն համախմբում, և այդ մարդիկ մնացել են մենակ, որոնք իրոք հայեր են։ Պիտի դրսից գան հայերը, միայն դրսից, բայց խելացիներ և անվախներ, ոչ թե արևմտամետ, ամերիկամետ, ռուսամետ և այլ մետ։ Այստեղ մետի հարց չկա, կա միայն հայրենիք և կա հայ։ Այդ հողի վրա պետք է այդ ամենը կատարվի։ Նիկոլը բռնել էր ադրբեջանական գերուն, նաև կատարում էին բժշկական օգնություն, իսկ Ալիևի զորքը մորթում էր հայերին, այդ ամենը ցուցադրվում էր։ Այստեղ ուշադրություն, եթե Նիկոլը կամ հայ ինչ-որ մի զինվոր մեկին ադրբեջանցի վիզը կտրեր, ապա դա կդառնար համաշխարային ցուցադրության առիթ, որ հայերը ագրեսոր, սադիստ և այսպիսին են, բայց Ադրբեջանը ինչ կատարում է, այդ մասին լոր են։ Եվ այս 30 տարիների ընթացքում Լևոնը առաջին հերթին, այդ ցուրտ ու մութ տարիները բոլորը գիտեք, թուրքերը փախել էին Նախիջևանից, մնացել էին ծերերը, Ղանդիլյան այդ ժամանակվա 90-ականներին երկաթգծի տերն էր հանդիսանում Հայաստանում, ոչ թե տերը, ղեկավարն էր հանդիսանում, և Ղանդիլյանը տրամադրել էր վագոններ, որ դրանց դուրս հրավիրեն Նախիջևանից,
Ձեր շատ սիրելի Աշոտ Մանուչարյանին Լևոնը հրահանգ է տալիս, որ գնա ռելսերը եւ ակերը զոդի, սվարկ արա, որպեսզի թուրքերը մնան, չկարողանան գնալ։ Եվ այսօր Նախիջևանը այդ իրավիճակում է, Նախիջևանից փորձում են վերացնել Հայաստանը։ Երկրորդը, Գանձակի ադրբեջանցիք փախել էին, Գանձակը չվերցրեցին, մեր Գանձակցի հայերը հետ փախան։ Այս երկու օրը կատարվեց դեկտեմբերի 7-ին 88 թվականի երկաշարժի զոհերի հիշատակը, բայց չի կատարվում Սումգայիթում, Բաքվում մորթված ցեղասպանության հիշատակը։ Դա հատուկ արվում է այն նպատակով, որ մենք ոչ մի պահանջ չունենք Ադրբեջան կոչվող այդ խեղաթյուրությունից։ Եվ այսօր նորից այդ բոլորն են մեղավոր և նման տիպի այլ հարցեր։ Ճիշտ է, այսօր այդ Նիկոլին թողել են, այդ խելագարին, նրա համար, որպեսի լակի ամեն օր և ինչ վաճառելու են վաճառել, և իբր ցույցեր են կազմակերպում Նիկոլին հերացնելու, նորից չկրկնեմ, բոլոր ոստիկանները, բոլոր ԱԱՑ-ի աշխատողները, բոլոր զինվորական պաշտոնյաները, դրանք բոլորը Լևոնի, Սերժի, Ռոբերտի մարդիկն են, և այդ կրկեսը ցուցադրում են նրա համար, իբր Նիկոլն է այսօր Հայաստանի ղեկավարը, եթե Նիկոլն է ղեկավարը, Նիկոլը այնքան խելք ուներ, որ կարող էր բոլորիդ բերդերը նետել, փողերը հանել, նորից զինել և սկսել պատերազմ։ Այսինքն Նիկոլը դրացու աննասուն էր դրանց կողմից, և այդպես էլ պետք է լիներ, պետք է դրվեր մեկին, որը այդ ամենը կատարեր։ Մի քիչ գիտական հարց և անցնենք առաջ։ Հայերից մեկը գրել էր, որ էլեկտրական փոքր ծախսերով էլեկտրական մեծ էներգիա կարող են ստանալ և Հայաստանին բավարարել էլեկտրաէներգիայով, նույնիսկ վաճառել։ Հայաստանին էլեկտրաէներգիա կարող է բավարարվել Արագածի լանջին գտնվող այն մասը, որտեղ գետը հակառակ է հոսում։ Ինչ այդտեղ կատարում, եթե մենք մտածում ենք երկիր մոլորակը, դա գունդ է, որի ներսը շիկացած է, ապա դա խեղաթյուրություն է։ Այդ հիպոթեզը ընդունել են այն պատճառով, որ երկիրը ունի մագնիսական դաշտ, իսկ եթե ունի մագնիսական դաշտ, ապա նրա ներսում պետք է այդ շիկացած մաս լինի, որը ունենա համապատասխան ջերմաստիճան, որը կարողանա ստեղծի մագնիսական դաշտ։ Բայց այստեղ նորից սխալվում են, երկիրը դա ընկույզի կեղևի նման միայն կեղև է, ներսը փուչ է, միայն այդ պատճառով է, որ երկիրը կարող է լինել գնդաձև մարմին, նրա այս տրամագիծը, հյուսիսի ցարավ տրամագիծը փոքր, իսկ հասարակացում ավելի մեծ նրանից, այն պատճառով, քանի որ նա կատարել է ռոտացիա և ռոտացիայի պատճառով ներսը փուչ է, և միայն գնդաձև տեզերական մարմինը կարող է լինել գնդաձև, որին ներսը փուչ է, և երկրորդ հարցը, փուչ գնդաձև մարմինը միայն կարող է ունենալ մագնիսական դաշտ համապատասխան իր շարավղին, համապատասխան և մասային։ Եթե դա չունի, նա չի կարող ունենալ մագնիսական դաշտ, ինչպես չունի լուսինը և այլ մոլորակների, նաև արբանյակներ, ինչպեսին լուսինն է։ Բայց երկիրը ունի դա այն պատճառով, որ նա ունի այդ հատկությունները։ Եվ այդ մարդը չի լուսաբանում, թե ինչ երևույթ է, ինչպես է այդ իր ծանոթը ստացել այդ էներգիան, դրա համար կան մի քանի ձևեր, որը աշխարհում փորձարկված ձևեր է, մենք էլ ունենք նաև մի քանի ձևեր, բայց փոքր մակետները կարող են արդարացնել իրենց, իսկ մեծերը արդեն ավելի աշխատատար և ավելի թանկ են նստում, քան սովորական էներգիա ստանալը։ Միայն
ճրացնային էներգիան ստանալը, բայց որը կարող է հանգեցնել նաև երկիր մոլորակի անհետացմանը։ Երկիր մոլորակի անհետացումը կարող է տեղի ունենալ Շվեյցարիայում գտնվող այդ կոլայդերով, երբ որ սխալ փորձ կատարեն, կվերանա, լուսինը կդառնա երրորդ մոլորակ արեգակնային համակարգության, երկիր մոլորակը անմիջապես կանհետանա։ Եվ նույնը ռուսներն են պատրաստում նույն տիպի կոլայդեր ավելի հզոր, որը կարող է նույն երևույթին բերել, միայն մենք ենք արձագանքել եւ գերմանացի մի քանի գիտնականներ, որ դա անթույլատրելի է, պետք է դա կատարվի երկիր լուսին դրանից հեռու, Մարս եւ այլ մոլորակներում նման փորձեր, ինչ որ կատարում են։ Եվ նույնպես մեր ԲԺՏԱՄ-ը եւ մի քանի հոգի ունեն նույնպես նման ավելի էժան սարքեր, 6 սարք ունեն, ամեն մեկի արժեքը 1.3 միլիոն, որով նրանք կարող են մի քանի օրվա ընթացքում երկիր մոլորակը նորից անհետանալ։ Բայց որովհետեւ մենք ստանանք էներգիա, նախ պետք է հասկանալ ինչպես է կառուցված երկիրը, տիեզերքը, որովհետեւ կարողանանք մակետից հետո ավելի խոշոր ստանանք։ Օրինակի համար ակումուլյատորներ կարելի է ստանալ շատ մեծ քանակությամբ մեկը մեկին միացնելով, բայց դա ավելի թանկ կնստի եւ ավելի թանկ է, քան մենք կարողանանք օրինակի համար մի մեծ մեքենա, ինչպիսին օրինակի համար բելարուսական այդ հզոր մեքենան է, որը 450 տոննա բեռ է տանում, եւ նրան ակումուլյատորներով փորձենք կառավարել, դա թանկ կնստի։ Նույնը դա այդ էլեկտրաէներգիա ստացողը կարող է ստանալ մակետային, բայց մեծի դեպքում դա արդեն ֆինանսական հաշվարկները դրան իրավունք չեն տա, որպեսզի դա կարողանա օգտագործել։ Ավելի մանրամասը չասեմ, եթե պետք է ավելի մանրամասը կարող եմ խոսել այդ մասին։ Աշխարհի կառուցվածքը, նաև այդ հարցի պատասխանը գրել են մասոններ, նորից մասոններ։ Վերջին անգամ տալիս է մասոններ այդ կազմակերպության, ինչպես են ասում, ակսիոմը։ Մասոնները ստեղծվել է Ֆրանսիայում, Անգլիայի դրդմամբ, մասոնների օթյակներում կարող են հայտնվել բարձր պաշտոնյաներ, որոնք միևնույն ժամանակ ունեն մեծ փողեր, որոնց Անգլիայի կողմից ավելի հստակ է հսկվում և որոնք կատարում են ցանկացած երկրում, որտեղ հանդիսանում են իրենք ղեկավար պաշտոնների, ոչնչացնելով այդ երկրի տվյալ, օրինակ ֆինանսիստ է, ֆինանսական համակարգը, քանի որ մասոնները եղբայրությունը, եղբայրները պահանջում են իբր և դա կատարում են։ Մասոնների գնահատականը դա է, մասոններից վախենալ չի կարելի, և տվյալ երկրում հայտնված մասոններին, ինչպեսին Լևոնն է կամ Նիկոլը, պետք էր վաղուց գլխից գնդակահարել։ Կրոններ, կրոնները դա նույնպես ստեղծել է Անգլիան, չկա աստված երկնքում, տիեզերքում, դա խաբեբայություն է, ինչպես նաև, ինչպես են կոչում դրանք այդ բացողները, որոնք աստղերով իբր հասկանում են տվյալ պահին ինչ պետք է կատարվի։ Գուշակություն կարելի է անել, ցանկացած խելացի մարդ կարող էր գուշակել, որ Հայաստանի այսօրվա վիճակը պետք է ստիպեր, որպեսի հայերը պարտվեին այս պատերազմում, բայց կարող էին չպարտվել, եթե զինվորական վերնախավը լիներ ավելի պատրաստ և միևնույն ժամանակ կատարվեր նորմալ մոբիլիզացիա և ռուսները այստեղ չխանգարեին այս պատերազմում, թեկուզ այդտեղ մասնակցում էին Թուրքիան, Իսրայելը և այլ երկրներ։ Ադրբեջանցիները արդեն նոյեմբերի կեսերին կարող էին կնքել իրենց պարտությունը։ Սա այլ հարց է։ Եվ կրոնները դա ստեղծել է Անգլիան այն պատճառով, որպեսզի
մարդկանց ուղեղները բեռնաբարի, կարճ ասած. Եթե մարդում ձերքերը կանդալում ես, ապա նա կգտնի ձև և դրանից կազատվի, իսկ եթե ուղեղն ես աղբով լցնում, նա արդեն ավերջ դառնում է քո ստրուկը. Դրա համար ցանկացած երկրում, եթե նայեք քրիստոնեությունը ընդունելու ժամանակ, մինիմում 50-60%-ին ոչինչ ասել են, որոնք հրաժարվել են այդ կարոնը ընդունելուց. Քանի որ հասկացել են, որ դա կեղծիք է. Եվ ինչպես է մարդը առաջացել, նախորդ ֆիլմերում ունեմ. Դա լուսին երկիր, կրակոցի ժամանակ է, երբ որ արեգակնային համակարգությունը հյուսիսային բևեռից սկսում է արդեն իջնել ներքև. Գնայք այդ ֆիլմը ավել պակաս չխոսեմ. Գլոբալիստներ, գլոբալիստները դրանք իբր կազմակերպություն են, նույնպես որտեղ քննարկում են ինչպես աշխարհը կառավարել, այդ նաև կատարել վակցինաները եւ այլն. Այդ գլոբալիստները, կրոնները, սիոնիստները, մութ ուժերը, դրանք բոլորը Անգլիայի ստեղծած կեղծ կառավարություններն են, որբիսի աշխարը չհասկանա, որ Անգլիայի թագուհին է աշխարի տերը եւ այնտեղից է կատարվում այդ ամենը։ Նույնը Սորոսը, եթե ես հարուստ մարդ եմ, ինչի պետք է օրինակի համար Հայաստանում 740-ից ավելի հասարակական կազմակերպություններից մոտ 520-ը ես ֆինանսավորեմ, ինչի համար, ինձ ինչ օգուտ է տալիս։ Հիմա էլ ասում են Ալիևը գումարը տվել էր, որպեսզի Սորոսը Հայաստանը քանդեր։ Դե եթե գիտեիք այդքանը, դուք էլ գումարը տայիք, սորոսականներին վերացնեիք, Ադրբեջանը քանդեիք։ Այսինքն Սորոսը նույնպես Անգլիայի կողմից կազմակերպված սրիկայություն է, ավելորդ գումարները տրվում է սրան, և սա ամբողջ աշխարում ցանկացած երկրի, ցանկացած հասարակություն դարձնում է խեղաթյուրված. Տարբեր կրոններ, տարբեր մտածելակերպ, որ ինչ է իրենից ներկայացնում ազգը, ազգություն պետք է չլինի, բոլորս պետք է իրար սիրենք, և տարբեր հիմարություններ, չխոսեմ այդ ամենի մասին։ Բիլ Գեյցը, ով է նա, այդ կոմպյուտերային համակարգերը Անգլիան արդեն սովետական միությունը քանդվելուց առաջ արդեն գողացել էր սովետական միությունից, սոց երկրներից, աշխարի բոլոր երկրներից, և այնտեղ կառուցեց, վերցրեց մի հիմարի նորից ջհուդ, դրեց այդ գործին, իբր ջհուդներն են դա կատարում, և այսօր էլ ես անդադ մտածում էի Գեյցին, որտեղ պետք է Անգլիան օգտագործի, և վերջապես Անգլիան Գեյցին օգտագործեց այնտեղ, որ իբր չիպեր է ինքն է ստացել, և մարդիկ բոլորը պետք է չիպավորվեն, այսինքն պետք է դառնակ ոչխարներ արդեն համարակալված. Ռուսաստան, Իրան, Չինաստան, Սիրիա, Լիբանան, Լիբիա, Եգիպտոս, այս երկրները նույնպես քննարկենք. Ռուսաստանը իրենից ինչ է ներկայացնում։ Ռուսաստանը անգլիացի կառուցել են նրա համար, որպեսզի այդ մեծ տարածությունում նախ սովետական միությունը ստեղծվեր, որից հետո այդ ամբողջ գիտությունը կողանային, և միևնույն ժամանակ Մենդելևի տաբլիցայի աղյուսակի էլեմենտները մատակարարվեր այժմ գներով Եվրոպա և Անգլիա։ Եվ այսօր նորից Ռուսաստանը մնում է նրա համար, որպեսզի իմաստը դա է, ուրիշ իմաստ Ռուսաստանը չունի։ Եվ Ռուսաստանը ոչ մի անգամ, ոչ մի պատերազմ չի սկսել առաջին համաշխարհային, երկրորդ համաշխարհային, դրանից առաջ նույնիսկ Նապոլեոնը և այլն, միշտ եղել է պաշտպանվողի դերում, այսինքն Ռուսաստանում, երբ որ մարդկությունը շատանում է, ինչպես Տետչերը ժամանակին ասեց Բրեժնևին, որ մեզ պետք է 30 միլիոն մարդ, որպեսի մատակարարեն Մենդելևի աղյուսակը մեզ։ Ռուսաստանը իրենից դա է ներկայացնում, դրա համար Ռուսաստանում բարձր տեխնոլոգիաներ և նման ոչինչ չկա, անապատ է միայն կատարում են այդ ամենը, և իբր զենքեր է ստեղծում, այդ զենքերը արդեն նորից հին զենքեր են, ինքը ստեղծում է այն զենքերը, որոնք
ստեղծվել էին սովետական միության ժամանակ, մի քիչ նորարարություններ անելով, բայց որը այսօրվա պայմաններում, եթե նույնիսկ արդիական է, վաղը արդեն դա արդեն անպետք նախնադարյան զենք պետք է հանդիսանա, քանի որ բարձր տեխնոլոգիաներ Ռուսաստանը չունի։ Իրանին այս տարածաշրջանում պահելով, վերջապես Անգլիան նաև փորձում է Իրանին պաջել, վերացնել և աշխարհը այլ ձև ընդունի, քարտեզները։ Չինաստանը, Չինաստանին ինչի համար նրանք ստեղծեցին, գիտեք, Չինաստանում մարդկությունը շատ ասրեցին, որպեսզի այսօր ամբողջ աշխարհում բացի Անգլիա, Ամերիկա լինել գործազրկություն և նույնիսկ տարբեր մասնագիտություններ, գործարաններ փակվեն և մարդիկ լինեն այս խեղաթյուրված իրավիճակում։ Գիտեք, եթե Հայաստանում գտնվող օրինակի համար հաստոցաշինական կամ քիմիական ինչ-որ գործարան աշխատեր, Չինաստան կարող էր տարածաշրջանին մատակարարել այդ ապրանքները, բայց Չինաստանը ավելի էժան լինելով, որը նաև տնտեսական շուկա և այլն, աշխարհի հայրը այդպես նույնպես Անգլիայի թագուհին վերածվեց։ Սիրիան, Լիբանան, Լիբիան և Եգիպտոսը, սրանք բոլորը հին հայկական տարածություններ են, այդ մասին դեռ պահում եմ, միգուցե մոտ օրերս, չեմ կարող ասել, երբ կարող եմ արդեն թողարկել, եգիպտական բուրգեր և հին հնադարյան բուրգեր և չինական պարիս պայտ ֆիլմում կխոսվի ամեն ինչի մասին, արդեն պարզ ամեն ինչ կիմանաք, թե ինչ է կատարում։ Եվ այս երկրներում ոչնչացվում են հիմնականում բացի բուրգերը, բոլոր հնադարյան կարոցները, քանի որ գիտության տեխնիկայի զարգացման պայմաններում նույնպես կհայտնաբերվեր, որ այդ ամենը հայկական հետքերի են տանում, ամբողջը հայկական է։ Եվ միայն Եգիպտոսում, ինչպես գերմանական գիտնականը ժամանակին նշել էր, թե եգիպտացիք ինչ գործ ունեն Եգիպտոսում, երբ որ բոլոր ֆարաոնների դամբարաններում հայկական ծագումով մարդիկ են թաղված։ Այս մասին ուշադրություն դարձրեք, երբ որ կխոսեմ այդ մասին արդեն։ Եվ աշխարհը հիմնականում սկվում է այս ձևով։ Անգլիայի թագուհի, Անգլիայում բոլոր գաճաճ եվրոպական երկրներում, Անդորա, Լիխտենշտայն և այլն չթվարկեմ, Շվեդիա, Նորվեգիա, Դանիա, Բելգիա, Նիդերլանդներ, այդ բոլոր երկրներում, Կանադա, Ավստրալիա, որտեղ մշակվում, կատարվում է աշխարհի կառավարումը, այդ ինստիտուտներն են աշխատում Անգլիայի թագուհում, նաև միացյալ ուժերը, Ամերիկայի միացյալ նահանգներ, Կանադա, եվրոպական այդ երկրները, Ավստրալիա, որոնք կարող են ցանկացածին ճնշել, քանի որ ունեն ավելի շատ զենք և նույնիսկ կարող են նայոմնիկներով ցանկացած երկրի հարց լուծել, որից հետո գալիս են պետություններ, այդ պետությունները նրանք են, որոնք ունեն թակավոր մանարխ այդպիսի պետություններ, որից հետո տարածքներ, ինչպիսին է Հայաստանը, Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը և այլն։ Եվ ամբոխների սկում, այդ ամբոխները մենք բոլորս ենք և այդպես աշխարհի բուրգը այսպիսին է հիմնականում, իսկ երբ որ ներկայացնում են տարբեր բաներ, նույնիսկ դոլարի հակառակ կողմը, 1 դոլարանոցի այն պիրամիդայի վրայի աչքը, դա աչքը Անգլիայի թագավոր թագուհու աչքն է, որը ասում է, որ աշխարհում ցանկացած դոլար հսկողության տակ է մեր կողմից, միայն դա է նշանակում։ Երբ որ ձեզ ներկայացնում են, սցենարը գրում է մի հիմար և ինչ-որ տարբեր հիմարություններ, ինչպես դուք նայում եք բազմասերիանոցներ, այդպես ձեզ հիմարացնում են։ Հիմնականում սխեման այսպիսին է, ուրիշ ոչինչ այդտեղ չկա։ Կեղտոտ խաղեր, այստեղ այս բոլորը մասնակցում են այդ կեղտոտ խաղերին։ Նիկոլը իրենց մարդն է, Նիկոլին կարող են
հրավիրել հարթակին եւ երկու հատ ապտակից հետո Նիկոլը կարող է հրաժարական տալ, բայց ինչի՞ չի Նիկոլը հրաժարական տալիս, քանի որ դա դրսից ղեկավարվում է եւ պետք է Հայաստանը ավելի նվաստացնել, Հայաստանում ստեղծել խաժամուշ, ստեղծել անկառավարելի իրավիճակ, ներսից իրար կոտորել եւ մեկ օր էլ նորից դրոշակը ձեռքին, թուրքը կգա ինչպես ադրբեջանցին եկավ, Շուշի մտավ, նույնն էլ կմտնի Երևան եւ այդպիսով կլուծվի Հայաստանի հարցը։ Ահա թե ինչու այս խաժամուշը մասնակցում է նաեւ այդ խաղերին։ Կոմանդոսին այս պատերազմում զրկեցին նորմալ մասնակցություն ունենալու։ Նույնը փակվել էր բոլոր օթերը Սամվել Բաբայանի համար։ Հարց նաև Սամվել Բաբայանի ֆիլմի մասին, ինչ կասեմ։ Այստեղ Սամվել Բաբայանը իր տված հարցազրույցի ժամանակ շատ կոնկրետ ներկայացրեց այն ամենը, ինչ որ պետք էր։ Այսինքն Նիկոլը ինչքան հնարավորություն է եղել, ինչ եղել է Հայաստանում, այն էլ իր մինիստրներն ու ինքն էլ են գողացել, սխալ զենքեր առել, այդ բոլորը ուղարկվել է Արցախ։ Բայց քանի որ սա Սերժ Նարիմանով այս երեքի ծրագիրն էր Արցախը հանձնել Ադրբեջանին, քանի որ վերևից նեղում էին իրենց, կատարեցին Նիկոլի ձեռքով եւ այդտեղ խանգարեցին նաեւ նույնիսկ Շուշին պաշտպանել։ Սամվել Բաբայանի ֆիլմը եթե նայեք, ապա երկու տանկային դիվիզիաները փակում էին հարավում այդ ամբողջ ադրբեջանական զորքին եւ նրանք կապիտուլացիա էին ենթարկում, բայց այդ ամենը չարեցին, քանի որ այդ տանկային դիվիզիաների հրամանատարները բոլորը նրանք Լևոնի, Սերժի, Ռոբերտի մարդիկն են եւ մեկ զանգով ցանկացածը հրաժարվում էր պատերազմից։ Եվ այդպիսով պատերազմը պարտվեցինք։ Եվ այս խաժամուժը ուրախության մեջ է, այս երկուսին հանենք, ուրախության մեջ է այն պատճառով, որ արդեն իրանց ուզածը արվեց, իրենց տերերի հրամանը կատարեցին, իրենց համար կարևորը, որ իրենց տերերի հրամանը կատարում են։ Այժմ էլ բերել են այս պարավ, կներեք իհարկե, տակը շերրանին և այս տականքին Նիկոլին փոխարինելու համար։ Դրա համար Նիկոլին մի քանի ֆիլմ առաջ էր, թե նախորդ ֆիլմում ասացի, որ Նիկոլի միակ շանսը նա է, որ իր պապաներից հրաժարվի, բոլորին բերդերը նետի, եթե նա ունի նորմալ զորք։ Նորմալ զորք կարող էին այս երկուսը տրամադրել և մի քանի հոգի Նիկոլին, որով կարող էր սրանց փակել և տեղում գնդակարել, գումարները հետ բերել։ Բայց քանի որ Նիկոլը նույնպես սրանց բոլորի հետ նույն տաշտամանում է, դրա համար Հայաստանում ոչինչ էլ չի փոխվի։ Իսկ այն ուժերը, որոնք իրոք ցանկանում են Հայաստանում բան փոխել, նրանք այսօր նորից զենքերը հանձնել են, զենք չունեն, և սա նույնն է, որ հայկական զորքը պայքարում էր բայրակթաղների դեմ։ Նույնը հայերը այսօր միտինգ անեն, թե ինչ անեն, միտինգով Հայաստանում հարց չի լուծում, միայն զինված գնդակահարություն այս բացի այս երկուսը այս մնացածին և նրանց խամբաջիկներին, այլ ճանապարհ չկա։ Իսկ այդ ամենը արդեն ուշ է կատարելու համար և կատարողներ չկան Հայաստանում, իսկ դրսից եկածներին անմիջապես վառում են, վառել ինչպես, թե ինչի համար են եկել, և անմիջապես հարցեր է լծում կամ բերդեր են նետում, կամ հրանք տալիս վերկացեք, ռադեղեք Հայաստանից, և այդպիսով հարցերը փակվում են։ Այժմ հետաշվարկ կատարենք, թե ովքեր էին սրանք։ Ոչ ոք այս ընթացքում արդեն բոլորը մոռացել էին, թե որտեղ է օֆշորներում Միրանի, Միրան Պողոսյանի միլիարդները, և ինչ միլիարդներ են դրանք։
Ճիշտ է, Սերժի, արդեն ֆիլմեր կան, խոսում են այդ մասին, որ Սերժը Ալիևին ասել է Լուկաշենկոին. Ես 5-ի տեղը 6 միլիարդ կտամ թող դա, որտեղից Սերժին։ Իմիջալյոց Սերժը Լևոնը եւ Նիկոլ Ռոբերտը կրկնություն չլինի, թալանել են 200 միլիարդից ավելի։ Ահա եւ Նիկոլը Լֆիկի մակարդակի անձնավորություն էր։ Նիկոլին դրեցին խեղաթյուրելու համար։ Եվ Լֆիկը չէր կարող լինել միլիոնատեր, միլիարդատեր, քանի որ Լֆիկը անգրագետը չի կարող այդքան գումար վաստակել, նրան խելացիները միանգամից կճնշեին։ Եվ քանի որ նա ուներ տականք հայրիկներ, Ռոբերտ Քոչայրյան, Սերժ Նարիմանով, Լևոն Տեր-Պետրոսյան, դրա համար սա ինքը նրանց փողերի լվացքատուն։ Նույնն է սրանք։ Եվ այսօր խոսում են, որ Նիկոլը մնա, սրանք գնան։ Նիկոլը սրանց հետ միասին, Նիկոլը պետք է բոլորին գնդակահարի, վերջում էլ իրեն գնդակահարի։ Նիկոլի համար լավագույն լուծումը դա է իր 4 երեխաների համար։ Նույնը Աբրահամյան, հայերի միության նախագահ Ռուսաստանում, ինչ է անում, ոչ մի բան, Պուտինի հետևը մտնում, գալիս էստեղ մտնում Լևոնի և մնացածի հետևը։ Սա նույնպես լվացքատան աշխատողն է։ Հայաստանից գողացած գումարները Ռուսաստանում լվացվում են և կարող է Ռուսաստանը նույնիսկ այդ գումարներն էլ հետ չտա, ինչպես նաև Անգլիայի թագուհու տղան Չարլզը կարող է հետ չտալ Սերժ Նարիմանովի 4 միլիարդը, որը դրվել է իբր նա Չարլզը բարեգործական հաստատություններ ունի, որտեղ փողեր են լվացում, ինչպես օֆշորները, բայց մի օր կասի Ռադդ քաշի այդ փողերը կորել են։ Եվ եթե մենք այստեղ նայում ենք նաև Սամվել Կարապետյան, սրա հետ միասին Լֆիկը, Դոդիկը եւ այլն, սրանք միլիարդատերեր չեն, սրանք նույն մարդիկն են, ինչ որ Լևոնը, Սերժը, Ռոբերտը, միայն այլ անուն ազգանունով, քանի որ իրենց անունով չեն կարող ունենալ այդ ամենը, նույնը նաև Միրանը։ Եվ այստեղ նաև մի կարևոր հարց, 16 թվականին Վրաստանում բռնեցին մի հայ լակոտի, որը ուրան էր հանել Հայաստանից և վաճառում էր ադրբեջանցուն, այդ պահին բռնեցին Սերժ Նարիմանովին և այդ լակոտին, այդ գործը ինչի փակվեց և ինչպես փակվեց, ահա թե ինչպես են հայրենիքը դավաճանում, հայրենիքը վաճառում։ Եվ այսօր ներկայացնեմ մի մարդու, որը իրական հարուստ է ինքը իրենով, ինչպես նաև Լևոն Հայրապետյանը։ Սերժ Ջիլավյան, Գյուլաքարակից, որը Հայաստանին այնքան էր օգնել, որ ոչ ոք այդքան չէր օգնել այդ թվականներին, 90-ականներին։ Եվ Լևոնի ու Վանոյի ձեռքով այս մարդուն ոչնչացրեցին, որպեսի Ռուսաստանում դնեն իրենց այս տականքներին, որպեսի բոլորը լինեն իրենց մարդիկ, չլինեն հակա ռեժիմական մարդիկ, ինչպես Լևոն Հայրապետյանն էր և Սերժ Ջիլավյանը։ Եվ եթե նայում եք այս մարդու դեմքին, աչքերին, իրական մաքուր զուլալ հայ է և ամեն ինչ կատարել էր այնպես, ինչպես վայել է հայերին։ Եվ եթե դիտարկում եք այս ոմակին, ոչ մեկը հայկական դիմագծեր չունի սրանք, և ոչ մեկը, բացի անձնագիրը, հայկական ոչինչ չկա սրանց մեջ։ Եվ այս Արցախյան պատերազմի խաղի կանոնները, հարցը ես այլ անուն եմ դրել, խաղի կանոնները, ինչպես է կատարվել։ Աշխարհի Տերը այս ինքնակոչը հայտարարել էր, որ Հայաստանը պետք է վերանա։ Եվ դա որպեսի չկատարվի բացահայտ, Անգլիայի Հայաստանի Հանրապետությունը կործանող ծառայությունները մշակել էին, որ այդտեղ պետք է մասնակցի Պուտին, Էրդողան, և իբր
նրանք կիսում են Կովկասը, անդր Կովկասը, եւ այստեղ այս 4 ոչխարները, այս կողմը, այս մի ոչխարը։ Եվ ինչ կատարեցին։ Կատարեցին նա, որը հայերի համար ամենասարսափելին էր։ Եվ Անգլիան չհավատաց, որ ոչ մի անգամ հայերին մի թիս հող կտա։ Նույնիսկ Նախիջևանի հարցը, եթե հայերին էլ տան, դա կռվով նորից ավելի վատ ճանապարով պետք է վերցնեն, բայց Ռուսաստանը հանդիսանալով Թուրքիայի եւ Ադրբեջանի պարտները երբեք դա չի անի։ Եվ այստեղ հարցը նրանում է, որ Անգլիան ինչի համար թաթարներին բերեց եւ խաչասերեց եվրոպական ազգերի հետ, անունը դրեց ռուսներ, իրականում թաթարներ են, բայց սա ջհուդի ծնունդ է, եւ նույնը սրանց Ալթայից բերեց, նորից այդ ամբողջ վայրակ մասից բերեց եւ ոչնչացնում է հին հայկական բոլոր հետքերը եւ վերջին հայկական հանրապետությունը։ Եթե մենք դիտարկում ենք այս քարտեզը եւ սովետական միության ժամանակվա քարտեզը, ապա ձեզ թվում է, որ այս քարտեզը գծվել է 2022 թվականներին կամ սա այսպես։ Այս ամենը դեռ եղել է 1726 թվականներին նախագծված, քանի որ այդ գիրքը նորից ես կփորձեմ վերցնել, կտպեմ, կցուցադրեմ, որ այս ամենը Անգլիան արդեն ուներ այդ թվականներին, նույնիսկ ինչպիսի տեսք պետք է ունենա Հայաստանը, որ այս մասը պետք է անցնի նրանց, ախալքյալակ, ախալցխը, այս ամենը պետք է անցնի նաև Բաթում, այդ ամենը պետք է անցնի Վրաստանին, եւ այսպիսով չմտածեք, որ այս քարտեզը դա երկար մնալու էր, այս քարտեզը, որը նախագծված էր արդեն 3 դար առաջ, այդպես էլ այդ քարտեզը պետք է վերանա, եւ նոր քարտեզում Անգլիայի արդեն մեր ստացած տվյալներով, որը դեռ ճշտման կարիք ունի, Հայաստանին պետք է մնա կամ գլուխը, կամ Հայաստանի հյուսիսային մասը պետք է միանա Վրաստանին, մնացածը Թուրքիային, հետո Վրաստանը պետք է անցնի Թուրքիայի կազմի մեջ, բայց այդ քարտեզները դեռ մեր մարդիկ չունեն կոնկրետ վերջնական 100%-անոց լուծումը, դա իպր պրոյեկտները, բայց Անգլիան արդեն ունի, միայն մենք չունենք, թե ինչպիսի տեսք պետք է ունենա կամ ընդհանրապես ձեր պետք է վերանա Հայաստանը, մեր մտածելով 21-22 թվականին արդեն Հայաստանը պետք է աշխարհի երեսից վերանա։ Անգլիային պետք էր Հայաստանը կառուցեր, որպեսզի սովետական միությունում Միգեր եւ այլն, ատոմային էներգիա եւ այլն, բոլոր Ալեխանյան եղբայրներ եւ այլն ստեղծեին, հետագայում այժմ հայերը այլևս նրանց պետք չեն, էժան աշխատեցին հայերը եւ հայերը պետք է վերանան, քանի որ հայերն են Անգլիայի համար հանդիսանում միակ ուժը, որը կարող է նրանց վերացնել։ Եվ այս խաղում այս 3 գաղտնի մնացին, որոնք օգնեցին Արցախը վաճառելու Նիկոլին, իբր Նիկոլին խանգարում էին այդտեղ, սրանք սրիկային Նիկոլն էլ ա, որպեսի Նիկոլի գլուխն էլ հայերը չուտեն, սրանց ոչինչ չեն անում, Նիկոլին էլ ոչինչ չեն անում այս կեղտոտ խաղի ընթացքում, հասկանում եք։ Եվ այսպիսով այս ամենը ավարտվեց։ Սա նման է Անգլիայի թագուհու կատարած այս լկտիությունը եւ ցանկացած լկտիություն, ցանկացած պատերազմ, սա նման է փողոցում կանգնած լակոտների խաղի, սա լակոտական խաղ է այս ամենը։ Մի լակոտ, որը հանդիսանում է բոլոր այդ մեծ թաղամասի տերը, նա այդ 2 փողոցների լակոտներին ասում է, որ գիտեք ինչ, պետք է հայերից վերցնենք այսքանը եւ տանք սրան, սա ինձ գումար է տալիս, սրա փոխարեն։ Եվ այս 2-ը կազմակերպում են, իբր սա հանդիսանում է այս փողոցի տերը, սա հանդիսանում է այս փողոցի տերը, այս 2-ը միասին
որոշում են իբր, բայց երկուսն էլ գիտեն, որ իրենց ասողը սա է։ Որոշում են եւ սրանց մեջ որոշում են ում հողը վերցնեն եւ վերցնում են Նիկոլ Փաշինյանի հողերը եւ տալիս են Ալիևին։ Եթե ուշադրություն դարձնենք, ապա այդ ֆոսֆորը եւ ագրեսիվ ձևով այդքան էլ Ալիևը իրեն չեր պահում, մինչև որ Անգլիան Ղարաբաղի հարցը մակում դրեց վետո, դրանից հետո նա թևեր առաջ նույնիսկ հայերին կարող էր մարս մոլորակ ուղարկել։ Այսինքն այս ամբողջ խաղից երևում է, որ Անգլիան մեզ ցանկանում է վերացնել այս երկու տզրուկ ցեղախմբերի, որոնք եկել են գազանային այդ աշխարհամասից, Ուրալից եւ Հիմալայան լեռներից վերև այդ բոլոր ոչնչություն հանդիսացող ցեղերից, ռուսները եւ թուրք ադրբեջանցիները։ Սա է ամբողջ այս ամենը եւ նորից կրկնություն չլինի, համախմբվել կարելի է միայն գաղափարի շուրջ, իսկ սա է գաղափարը, որ ովքեր են աշխարհում մեզ ոչնչացնողները, ով ումից պետք է պաշտպանվել եւ ինչպես, եւ միայն պետք է համախմբվել, ստեղծել հայերի այդ գումարները մեծ, որոնք այսպես թե այնպես պետք է կորչեն, հրավերել այ բոլոր գիտնական տեխնիկական աշխատողներին, ստեղծել մի հզոր զենք եւ աշխարհին ծնկի բերել։ Եթե Անգլիային ծնկի չբերենք, ոչ ռուսը, ոչ թուրքը, ոչ ազերին ծնկի չեն գա։ Սա է, այլ տարբերակ չկա։ Չգիտեմ, հասկացաք իմաստը թե չէ, համախմբումը պետք է լինի այսպես. ոչնչացվեն այս բանդան եւ հայերը իրենց ունեցվածքով սրանց գողացածը հետ բերելով, գիտատեխնիկական աշխատողները գալով, հմուտ ռազմական գործիչները նույնպես գալով, ստեղծվի եւ գնվի նա, որով հայրենիքը կլինի հզոր։ Այլ ճանապարհ մենք չունենք, եւ դրա համար ցուցադրելով այս քարտեզը, նորից կրկնություն չլինի ասեմ, այս սովետական միության քարտեզը ես վաղուց արդեն սա դիտել էի, որ Հայաստանը պետք է լիներ այսպիսին։ Եվ այսօրվա 21-րդ դարի 25 թվականի քարտեզում դեռ ճշտումներ է կատարվում, թե ինչպես պետք է լինի։ Դրա համար ազերին այդքան էլ զոր չէր, և նա չի կարող հային հաղթել։ Եվ այստեղ, ինչպես Սամվել Բաբայանն է ասում, այս մասում նրանց բլակիրովկա էին անում և Ադրբեջանն էր հանձնվում։ Դա չարեցին և այսօր Սյունիքի մասեր են ազնում։ Սյունիքի հանձնելու այդ մասերի իմաստը նա է, որ ադրբեջանցիները հայտնվեն Քարահունջում և Տաթևի վանքում, և այդ հայկական հին արդեն աստղադիտարաններ և գիտական հիմնարկությունները հնադարյան ոչնչացնեն, որից հետո նորից կարող են հայերին տալ, արդեն աղավաղված հայերը առանց պատմության, առանց քարերի, առանց քարերը հիշեցնող հնադարյան ազգի, և սա է ճշմարտությունը։ Դրա համար 30 տարի առաջ, երբ որ ձեր երեխաներին մութուց սուրտ պահում էին, չկրվեցիք, ասվեց հավաքվենք, չարեցիք, ասվեց սրանց մորթենք, չարեցիք, և որ ձեր երեխաներին տանում էին Արցախի այսքան այս սահմանին կանգնացնում և օրը 1-2 զինվոր էր մահանում, նորից չարեցիք, և որ ձեզնի ցանկերը գողանում էին և ձեզ տալիս 100-200 դոլար, ուրախանում էիք դրանից, հավաքվում մի երկու հոգով, մի երկու կիլո միսեիք առնում, մի երկու արախ, արդեն տաշիտուշիներ էիք անում։ Եվ այսօր սա է այն իրավիճակը, որին մենք հանգել ենք։ Եթե ես լինեի 20-25 տարեկան,
Երբ որ Հայաստանը վերանար, ես ինձ գլխից կխփեի։ Այդ նույնը կանեմ նաև հիմա։ Բայց մեղք է ազգը, որը մնալու է առանց հիշատակի, առանց պետության։ Աշխարհին ստեղծեց, աշխարհին օգնեց, բայց այսօր ինքը կործանման եզրին է։ Ոչ թե կործանման եզրին է, արդեն կործանված է, միայն այն, որ ասում են հոգեվարքի մեջ է, մնում է աչքերը փակեն և վերջ։ Ուրախալի ոչինչ չկա, ճշմարտությունները բոլորը սրանք են, այսքանը։